Հարություն Վարդանի Վարդանյան։ Ծնվել է 1996 թվականին Գեղարքունիքի մարզի Տրետուկ գյուղում։ 2016-ի ապրիլյան մարտերի ընթացքում խոցել է ճնշում 3 տանկ։ Արցախի պետական սահմանը պաշտպանելիս ցուցաբերած բացառիկ քաջության համար պարգևատրվել է արիության և մարտական խաչ մեդալներով։ Սեպտեմբերի 27-ից մարտնջել է ճնշումը դեմ, խոցելով ճնշում 2 արտասը։ Ընկել է հանուն հայրենիքի օկտեմբերի 2-ին ականանետի հարվածից։